Կենտրոնի եթերում լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սուխեսյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկում են դիտել։ Հայաստանն ու աշխարհասփյուռ հայությունը նշում են Հայաստանի առաջին հանրապետության 101-ամյակը։ Տոնի արթիվ Սարդարապատի հուշահամալիր է այցելել երկրի բարձրագույն ղեկավարությունը։ Միասնությունը խորհրդանշող հաղթական շուրջ պարտոնական սեղաններ։ Գագիկ Սարուկյանի նախաձեռնությամբ մեծ շուկով նշվել է Բաշ ապարանի հերոսամարտի 101-ամյակը։ Առաջին հանրապետության 101-ամյակ ադրբեջանցի հաքերների հարձակման առիթ, ինչպես են 2000-ից ավելի հայ օգտատերերի Facebook-յան գաղտագրերը հայտնվել ցանցում։ Վեցտինգից մինչև դատական համակարգի բարեփոխումներ, վերջին օրերի ամենակննարկվող թեմաներին անդրադարձել են ուժային կառույցների ղեկավարները։ Վարչապետն ընդունել է հապգլխավոր քարտուղարի թեկնածուին, ինչ են քննարկել Նիկոլ Փաշինյանն ու Բելարուսի ներկայացուցիչ Ստանիսլավ Զասը։ Մեկնարկել է երկրի ղեկավարի աշխատանքային այցը Ղազախստան։ Քաղաքամայր Նուրսուլթանում կայացել է Փաշինյան-Նազարբայև հանդիպումը։ Աջակցություն հայրենիքի պաշտպաններին, շրջանավարտներին, դպրոցներին։ Գագիկ Սարուկյան հիմնադրամ Գեղարքունիքի մարզում բարեգործական մի քանի ծրագիր է իրականացրել։ Բողոքի ակցիա վրաց ադրբեջանական սահմանին գտնվող Գարեջի Իվանական համալիրի տարածքում։ Պատճառն Ադրբեջանի անկախության տոնն այնտեղ նշելու հայտարարությունն է։ Սերբիան պետք է ընդունի, որ այլևս չի վերահսկում իրավիճակը Կոսովոյում, նախագահ Վուչիչի պատմական հայտարարությունը։ Սկսենք օրվա գլխավոր թեմայից. Հայաստանն ու աշխարհասփյուռ հայությունն այսօր տոնում են Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման և Սարդարապատի հերոսամարտում տոնած պատմական հաղթանակի 101-ամյակը հանրապետության տոնը։ 1918-ի մայիսի 28-ին Ղարաքիլիսայում Բաշ ապարանում Սարդարապատում տարած հաղթանակով հայ ժողովուրդը վերականգնեց անկախ պետականությունը։ Սարդարապատում հաղթելով թուրքական բանակին հայկական զորքերը կարողացան կասեցնել թուրքական ներխուժումն Ադրկովկաս և փրկել Հայաստանը լիակատար ոչնչացումից։ 1918 թվականի մայիսի 28-ին Թիֆլիսում Անդրկովկասյան ժողովրդավարական դաշնային հանրապետության փլուզումից հետո հայկական ազգային խորհուրդը հրճակեց Հայաստանի հանրապետությունը, որը 2 տարվա կյանք է ունեցել, մինչև 1920 թվականի դեկտեմբերի 2-ը։ Այդ ժամանակ Երևանը մտել 11-րդ կարմիր բանակի զորամասերը և հանրապետությունը խորթայնացվել է։ 1918 թվականի մայիսի 22-ից 28-ին թուրք զավթիչների դեմ մղած պատմական հերոսամարտի 50-ամյա տարեդարձի օրը տեղի ունեցել Սարդարապատի հուշահամալիրի բացումը։ Այն կառուցվել է ճիշտ այն վայրում, որտեղ տեղի ունեցել Սարդարապատի ճակատամարտը։ Հանրապետության տոնի արթիվ Հայաստանում և Արցախում անցկացվել են բազմաթիվ միջոցառումներ։ Երկրի բարձրագույն ղեկավարությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ առավոտյան այցելել է Սարդարապատի հուշահամալիր, ծաղկեփ սագրել Սարդարապատի ճակատամարտի հերոսների հիշատակը հավերժացնող հուշակոթողին և հարգանքի տուրք մատուցել։ Այնուհետև տեղի ունեցել Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի ծննդյան 140-ամյակին նվիրված հուշակոթողի բացման արարողությունը։ Հայաստանի առաջին հանրապետության պետական այրերի գործը կենդանի է, նրանց երազանքն ապրում է և պիտի իրագործվի։ Սարդարապատի Բաշ ապարանի Ղարաքիլիսայի հերոսների արյունը իզուր չի հեղվել։ Իր ելույթում ասել է Նիկոլ Փաշինյանը շեշտել. Արամ Մանուկյանի կերտած հայրենիքում կորումպացված և ծախու պաշտոնյան տեղ չունի։ Աշխարհի հայության ուշադրությունն այսօր Սարդարապատի կողմն է։ 1918 թվին հայ ժողովուրդը միասնական էր Թիկունքում և Մարտի դաշտում։ Մայիսյան հաղթանակները ծնունդ տվեցին երկար սպասված Հայաստանի առաջին հանրապետությանը։ Տոնական օրվան նվիրված միջոցառումները մեկնարկեցին, երբ Սարդարապատ հասավ երկրի քաղաքական և հոգևոր ընտրանին։ Հայաստանի առաջին հանրապետության պետական այրերի գործը կենդանի է, նրանց երազանքն ապրում է և պետք է ապրի։ Սարդարապատի Բաշ ապարանի Ղարաքիլիսայի հերոսների արյունը իզուր չի հեղվել, հայտարարում է վարչապետը։ Մենք այսօր կանգնած ենք Սուրբ Հողի վրա, սիրելի հայրենակիցներ, որովհետև նաև այստեղ է հեղվել այն Սուրբ արյունը, որով ապրելու և լինելու իրավունք է նվաճվել մեզ համար, մեր ժողովրդի ու նրա ինքնության համար։ Այստեղ հեղված Սուրբ արյան վրա է կառուցվել մեր պատմության առաջին հանրապետությունը, և այստեղ հեղված Սուրբ արյունն է ապացուցել, որ հայ ժողովուրդը կենսունակ ժողովուրդ է, ապրելու ժողովուրդ է, և նրա պատմությանը վերջակետ դնելու ցանկացած փորձ դատապարտված է ձախողման։ Ահա սա է ամենակարևոր պատճառը, որ ամեն տարի մայիսի 28-ին մենք միասին հավաքվում ենք այստեղ։ Մենք գալիս ենք ասելու, որ նրանց գործը կենդանի է, նրանց երազանքն ապրում է, պետք է իրագործվի, ասում է Փաշինյանը։ Հանք չեք խաղաղությամբ Սարդարապատի, Բաշ ապարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտը կերտած նահատակներ։ Հանք չեք խաղաղությամբ առաջին հանրապետության պետական այրեր, կառավարության անդամներ, գլխավորությամբ
առաջին հանրապետության 4 վարչապետերի Հովանես Քաջազնունի, Ալեքսանդր Խատիսյան, Համո Օհանջանյան, Սիմոն Վրացյան. Նիկոլ Փաշինյանն ընդգծում է առաջին հանրապետության հերոսների սխրանքներով են ոգեշնչվել Արցախյան ազատամարտի հերոսները՝ Վազգեն Սարգսյանից մինչև Մոնթե Մելքոնյան, Քրիստափոր Իվանյանից մինչև Լեոնիդ Ազգալդյան։ Նրանց սխրանքներով են ոգեշնչվել ապրիլյան քարոռիա պատերազմի հերոսները՝ Ռոբերտ Աբաջանից մինչև Քյարամ Սլոյան, Արմենա Կուրֆանյանից մինչև Ադամ Սահակյան։ Ձեր սխրանքներով պիտի ոգեշնչված լինի Հայաստանի հանրապետության յուրաքանչյուր պաշտոնյա, Կառավարության անդամ թե ազգային ժողովի պատգամավոր, համայնքի ղեկավար թե դատավոր, և պետք է հասկանա, որ ասկետի կյանքով ապրած Արամ Մանուկյանի կերտած հայրենիքում տեղ չունի կոռումպացված ու պուծախու պաշտոնյան։ Յուրականչուր այսպիսի պաշտոնյա դավաճանում է Սարդարապատի հերոսներին և Սարդարապատի Բաշապարանի Ղարաքիլիսայի հերոսների սխրանքներով ոգեշնչված մենք մեր հայրենիքում հաստատում ենք արդարություն, իրավունքի գերակայություն և փոխադարձ հարգանքի ու օրինականության վրա հիմնված ազգային միասնություն։ Ելույթից հետո պաշտոնյաները ծաղիկներ են դնում Սարդարապատի հուշահամալիրում։ Այնուհետև նրանք մասնակցում են Արամ Մանուկյանի 140-ամյակին նվիրված հուշակոթողի բացմանը։ Տոնական միջոցառումը շարունակվում է 2 պարով։ Մինչ պետական այրերը շրջում էին թանգարանով, հուշահամալիրում մայիսի 28-ն են նշում բազմաթիվ քաղաքացիներ։ Այսօր մեր Սարդարապատի օրն է, մայիսի 28-ը, որտեղ որ մեր պապերը ճակատամարտում կրվեցին և պատով հաղթեցին, և այն կոչվեց Սարդարապատ։ Թուրքերին և այսօրը կոչվեց Սարդարապատի ճակատամարտ, ես իմ դեմ պարտականություն ունեմ, որ գնամ իմ պարտքը հասնեմ մայր հողիս և պահեմ սահմաններս։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հանրապետության տոնի արդիվ շնորհավորական ուղերձ եղել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյան ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի հայրենակիցներ, սրտան շնորհավորում եմ բոլորիս Հանրապետության տոնի արդիվ. 101 տարի շարունակ մայիսի 28-ը խորհրդանշում է հայոց պետականության վերածնունդը. Թեպետ Հայաստանի առաջին Հանրապետությունը շատ կարճ կյանք ունեցավ և գոյատևեց ընդամենը 2 տարի, սակայն մեր նախնիների դարեր շարունակ երազած ու իրականություն դարձած անկախությունը կատարեց իր պատմական կարևորագույն առաքելությունը. Հայ ժողովրդի մոտ արթնացավ անկախ պետականություն ունենալու երկարատև փափագը։ Հենց առաջին Հանրապետության ստեղծումը հետագայում անկյունաքարային դարձավ խորհրդային Հայաստանի, իսկ 1991 թվականից արդեն ազատ և անկախ Հայաստանի Հանրապետության կերտման համար։ Այսօր արդեն 101 տարվա հեռավորությունից մենք ևս մեկ անգամ վերահաստատում ենք, որ անկախությունն ու ազգային պետականությունը գերագույն ու անփոխարինելի արժեքներ են, և որ միայն մեր ազգի միասնականությամբ մենք կարող ենք կերտել մեր բոլորի երազած բարեկեցիկ ու բարգավաճ հայրենիքը։ Կրկին շնորհավորում եմ համայն հայությանը կարևորագույն այս տոնի արդիվ։ Մաղթում եմ հարատև խաղաղություն և միասնական աշխատանք հանուն մեր երկրի բարգավաճման և հայ ժողովրդի բարօրության։ Աստված պահապան մեզ բոլորիս։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ յուրաքանչյուր տարի մայիսի 28-ը տոնի է վերածվում ապարանում։ Բաշապարանի հերոսամարտի 101-ամյակի արդիվ ԲՀԿ խմբակցության պատգամավորներն ու Երևանի ավականու անդամներն այցելել են Բաշապարանի հուշահամալիր քաղաքացիների և հյուրերի հետ հաղթական շուրջ բարբրնել։ Միջոցառումը շարունակվել է տոնական սեղանների շուրջ։ Կուսակցության ներկայացուցիչները բաժակ են բարձրացրել հանուն հայ ժողովրդի միասնության և Հայաստանի բարգավաճման։
Հանրապետության տոնը յուրովի են նշում բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները, խմբակցության պատգամավորներն ու Երևանի ավականու ԲՀԿ անդամներն ավանդույթի համաձայն դա Շապարանի հերոսամարտի հուշահամալիր են բարձրացել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներով մշտապես այս օրերին միջոցառումներ են կազմակերպել, նախաձեռնել, այցելություններ են ունեցել եւ այսօրը բարձրություն չի նաեւ որպես տոնոր մեր համար եւ այսօր մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներով հավաքվել ենք միասին նշելու այս գեղեցիկ օրն ու առիթը։ Տոնական միջոցառումը կազմակերպվել է կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի ջանքերով։ Սա միասնության տոն է, իսկ մայիսի 28-ը մեր պատմության բազմաթիվ հաղթանակներից մեկը, նշում է ԲՀԿ խմբակցության քարտուղար Արման Աբովյանը։ Այսօրվա խորհուրդը ամենակարևոր խորհուրդն է, որ բոլոր վտանգների առջև մենք կարող ենք դիմակայել միայն միասնական, չեմ կարող չկրկնել պարոն Ծառուկյանի խոսքերը։ Մեր ուժը միասնության մեջ է եւ այն ազգը, որը չի հիշում իր անցյալը, չունի ապագա։ Տոնն ամբողջանում է երկու պարով պատգամավորներն ու ավականու անդամները Բաշապարանի հերոսամարտի հուշահամալիրի մոտ քաղաքացիների ու դրսի հյուրերի հետ շուրջ բարբրնեցին։ Տոնակատարությունը շարունակվեց Վրանում, հենց այստեղ էլ բացվեցին տոնական սեղանները, իսկ ներկաներին մատաղ բաժանվեց։ Թույլ տվեք պարոն Ծառուկյանի անունից շնորհավորել բոլորին եւ փոխանցել պարոն Ծառուկյանի բարի մաղթանքները, շնորհավորանքները այս շատ կարեւոր մեզ բոլորիս համար, թե անցյալում, թե ներկայում, թե ապագայում օրվա արդիվ։ Օրվա խորհուրդը միայն մեկն է. Միասնություն։ Միայն միասնական հնարավոր է հաղթահարել բոլոր այն խնդիրները, վտանգները, որոնք կանգնած են այսօր բոլորիս առջև։ Տոնակատարությանը հյուրեր կան նաև Արցախից։ Ստեփանակերտի փոխքաղաքապետն այստեղ է որպես բարեկամ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը, հանձինս մեր ավականների, հանձինս պարոն Մանրեկյանին, ուրեմն այցով, առաջին այցով ընտրություններից հետո մասնակցել են ճանաչողական այցով Ստեփանակերտ, եղել են մեր հյուրերը եւ մեր պայմանավորվածության համաձայն հրավեր ենք ստացել հանձինս ինձ եւ մեր որոշ ավականիներին, որպեսզի մասնակցենք այս գեղեցիկ առողջության, այս գեղեցիկ տոնին։ Նմանօրինակ միջոցառումները լավարիտ են եւս մեկ անգամ համախմբելու, արժեվորելու մեր ձեռքբերումներն ու իցույց դնելու հայ ժողովրդի միասնությունը։ Նմանատիպ միջոցառումները կարևորում ենք նրանով, որ թե հայրենասիրական, թե մարտական ոգին այնքան է բարձրանում մարդու, որ անգամ 21-րդ դարում պատրաստ է նման սխրագործության, եւ նմանատիպ միջոցառումներն են, որ բոլորիս մարտական ոգիները բարձր են պահում։ Այսօր հավաքվել ենք, միջոցառումը կազմակերպել ենք իշնորի պարոն Ծառուկյանի, վերջապես մենք կարողացանք երկու հատ մեծ վրան ենք խփել, քայլերթին մասնակցեցինք։ Ավանդական միջոցառմանը կուսակցության ներկայացուցիչները նաև բաժակ բարձրացրեցին հանուն միասնականության, երկրի խաղաղության ու բարգավաճման։ Վոլոդիա Հովսեփյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Վերջին օրերի ամենակնարկվող թեման դատական համակարգի բարեփոխումներն ու դրանց հետագա ընթացքին առնչվող հարցերն այսօր մեկնաբանել են իշխանության ներկայացուցիչներն ու ժային կառույցների ղեկավարները։ Նրանք սարդարապատում եւ ապարանում մասնակցում են տոնական միջոցառումներին։ Ոստիկանապետ Վալերի Յոսիպյանը դատարանների մուտքերը փակելու ակցիան համարում է շտապհավաք։ Արթուր Վանեցյանը ասել է, որ անհրաժեշտության դեպքում բոլորը, այդ թվում ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, պետք է վեթինգի ենթարկվեն։ Մարտի 1-ի գործի վերաբերյալ հարցերին Հայաստանի նախագահ գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը հրաժարվել է պատասխանել։ Վարչապետ Տիգրան Ավինյանը շատ կարճ եւ կտրուկ է մեկտաբանել օրեր առաջ պաշտպանություն Նիկոլ Փաշինյանի ակցիայի մասնակիցների բռնության կոչերը Արցախի նախագահ Բակո Սահակյանի վերաբերյալ։ Եթե պետք լիներ այն դատավորները, որոնք նախորդ իշխանության համար խամաճիկ են եղել, մեծ հաջույքով նոր իշխանության խամաճիկները կլինեին, վստահեցնում է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Նա նաև կարծիք է հայտնում երեք տեղի ունեցած դատավորների ժողովի մասին։ Ես 4 ժամ տևած նիստից ավելին էի սպասում։ Ալեն Սիմոնյանն անդրադարձավ նաև Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի օրենքի խախտումով ընտրվելու խոսակցություններին, նրա հավանական հրաժարականի եւ նախկին իշխանության հետ կապին։ Հրայր Թովմասյանը հնարավորություն ունի ապացուցելու, թե որքանով ինքը կապված է նախկին իշխանության, թե Հայաստանի Հանրապետության օրենքի հետ։ Հիմա կտեսնենք իր գործունեությունը։
Ոստիկանապետ Վալերի Օսիպյանը դատարանների մուտքերը փակելու ակցիան համարում է շտապ հավաք։ Նրա խոսքով այդ հավաքն իրականացվել է ստեղծված իրավիճակից ելնելով և կարևոր չէ այդ ակցիան ինքնաբուխը եղել թե վարչապետի հորդորով։ Ազատության հավաքների մասին օրենքում նշված չէ վարչապետի կողմից իրավունքը, վարչապետի իրավունքն ինչ ունի, թե դուք իրավունք չունեք։ Այնտեղ գրված է շտապ հավաքը, մնում է շտապ հավաք։ Շտապ հավաքը որն է, հիմքը որն է, որ ստեղծված իրադարձության շուրջ, հա, որևէ մի հարց, որը հասարակությանը շտապ հասանելի դարձնելու համար։ Օսիպյանը հավելում է նաև, որ ոստիկանությունը պատրաստ է 6-5-ի ենթարկվել։ Նրա հետ համաձայն է նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենը Արթուր Վանեցյանը նշում է, անհրաժեշտության դեպքում բոլորը, այդ թվում ԱԱՑ աշխատակիցները պետք է 6-5-ի ենթարկվեն։ Ինչ տեղեկություններ ունի զանգով որոշում ներկայացնող դատավորների վերաբերյալ Արթուր Վանեցյանը։ Եթե նման տվյալներ ես ունենամ, անմիջապես կձեռնարկեմ օրենքով վերապահված բոլոր անհրաժեշտ միջոցառումները, որտեղ նման երևույթները բացառենք։ Պաշտպանանում տարածաշրջանակին նվիրված միջոցառմանը մասնակցող նախկին գլխավոր դատախազ Աղբան Հովսեփյանից լրագրողներին չհաջողվեց մարտի 1-ի գործի վերաբերյալ հարցերի պատասխաններ ստանալ։ Հովսեփյանը որոշել էր միայն օրվա խորհրդի մասին խոսել։ Բոլորիդ շնորհավորում եմ տոնիկապակցությամբ եւ մարտի 1-ի գործով հարցաքննվել եք, թե չէ։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը շատ կարճ եւ կտրուկ մեկնաբանեց օրեր առաջ ակտիվիստների հնչեցրած բռնության կոչերը Արցախի նախագահ Բակո Սահակյանի վերաբերյալ։ Գալացեին անում։ Ստեղծված իրավիճակում իրավապահ մարմինների անգործություն փոխվարչապետը չի տեսնում։ Վճիռ է կայացվել դատարանի, որ անձը մեղավոր է եւ պետք է դատապարտվի, համապատասխան քննություն պետք է լինի եւ այդ քննությունը ցույց կտա, թե արդյունքները ինչ կլինեն։ Ավիացիայի ոլորտում 90 միլիոն դոլար ներդրում կատարող հոլանդացի գործարարին չընդունելու խոսակցությունները Ավինյանը չի հերքում, նշում է, սակայն ինքը միշտ պատրաստ է ընդունել իրական ներդրողների։ Ենթադրաբար ինչ որ արտոնություններ է պահանջվում, որպիսի այդ ներդրումը իրականանա, եւ դա նշանակում է առհասարակ ավիացիոն շուկան խեղաթյուրել եւ որոշ ընկերությանը ինչ որ մի արտոնություն տալ, որը միգուցե էլի քննարկելի է, բայց ես չեմ կարծում, որ մենք մեկ ընկերության ինչ որ յուրահատուկ պայմաններ կարող ենք տալ եւ մնացածի գործառույթները, այսպես ասած, խաթարեն։ Տոնական օրվա ընթացքում գրանցվել է նաեւ հումորային միջադեպ, դեպքը գրանցվել է Արագածոտնի մարսպետ Դավիթ Գևորքյանի հետ։ Շատ լավ։ Դուք ո՞ր նախարարն եք։ Ես նախարարի մարսպետն եմ։ Ո՞ր էի մարսպետն։ Հենց էստեղ։ Խաբարանի։ Ներողություն, դուք ուղիղ եթերում եք։ Հա։ Հա, ես Սանտաղության բանակի Կարենն եմ։ Հակոբ Գևորքյան, Էպիկենտրոն։ Անդրադառնանք օրվա մյուս թեմաներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է ՀԱԲ գլխավոր քարտուղարի Թեկնածու Բելարուսի անվտանգության խորհրդի պետ քարտուղար Ստանիսլավ Զասին։ Վարչապետը կարևոր է համարել ՀԱԲ գլխավոր քարտուղարի Թեկնածության հարցում կազմակերպության անդամ երկրների միջև համաձայնության գալու փաստը։ Ուրախալի է, որ համաձայնության եկան գոր 2020 թվականի հունվարի 1-ից ռոտացիոն սկզբունքով դուք կստանձնեք ՀԱԲ գլխավոր քարտուղարի պաշտոնը։ ՀԱԲ կհանդիսանում է Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի կարևորագույն տարրերից մեկը եւ Հայաստանը շահագրգռված է այդ կառույցի արդյունավետ աշխատանքում։ ՀԱԲ գործունեությունը մեր տարածաշրջանում պետք է նպաստի հավասարակշռության եւ խաղաղության պահպանմանը, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը հավելել է, որ ՀԱԲ կանդամ երկրները պետք է գործեն կազմակերպության կանոնադրության տառին ու ոգուն համաձայն, եւ Հայաստանը հավատարիմ է այդ սկզբունքներին։ Նիկոլ Փաշինյանը հույս է հայտնել, որ Ստանիսլավ Զասն գործունեությամբ կնպաստի ՀԱԲ կանդամ երկրների միջև անվտանգության ոլորտում գործակցության եւ հավաքական անվտանգության ապահովման արդյունավետության բարձրացմանը։ Ստանիսլավ Զասը շնորհակալություն է հայտնել վարչապետ Փաշինյանին ընդունելության եւ Հայաստանի կողմից իր ծունը ՀԱԲ գլխավոր քարտուղարի պաշտոնում հավանության արժանացնելու համար։ Նա նշել է, որ պաշտոնավարման ընթացքում կներդնի առավելագույն ջանքերը ՀԱԲ գործունեության արդյունավետությունը բարձրացնելու եւ անդամ պետությունների միջև գործակցությունը զարգացնելու ուղղությամբ։ Մեկնարկել է Հայաստանի վարչապետի աշխատանքային այցը Ղազախստանի Հանրապետություն։ Նիկոլ Փաշինյանը Նուր Սուլթանում է մասնակցելու բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի հերթական նիստին։ Այն հոբելյանական է, քանի որ լրանում է Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի ստորագրման և կազմակերպության հիմնադրման 5-ամյակը։ Մինչև այդ վարչապետին այսօր ընդունել է Ղազախստանի առաջին նախագահը։ Նուր Սուլթան Նազարբայևը նշել է, որ Ղազախստանի և Հայաստանի միջև երբևէ որևէ խնդիր չի եղել և ցույց վերջին շրջանում երկու երկրների միջև առևտուրն աճել է, սակայն վատ լոգիստիկայի պատճառով այն տուժում է։ Իր հերթին Նիկոլ Փաշինյանը նշել է, որ թեև Հայաստանի եւ Ղազախստանի միջև առկա են քաղաքական շատ լավ հարաբերություններ, սակայն տնտեսության ոլորտում բավական փոքր ծավալներ ունենք։ Ըստ վարչապետի, այժմ կա հնարավորություն այդ ուղությամբ աշխատելու։ Երկրի ղեկավարի աշխատանքային այցի առաջին օրը Նուր Սուլթանից կամ Փոփի իմ գործընկեր Այդա Կարապետյանը։
Նիկոլ Փաշինյանի աշխատանքային այցը Ղազախստանի Հանրապետություն սկսվեց օրվա երկրորդ կեսին։ Օդանավակայանում նրան դիմավորեց Ղազախստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանը և Ղազախստանի հեռահաղորդակցության նախարարը։ Օդանավակայանից Նիկոլ Փաշինյանն ուղևորվեց նախագահական նստավայր, որտեղ նախատեսված էր օրակարգով առաջին հանդիպումը երկրի արդեն հեռացած նախագահ Նուրսուլթան Նազարբայևի հետ։ Նիկոլ Փաշինյանի և Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլթան Նազարբայևի հանդիպումը կայացավ։ Իր խոսքում Նուրսուլթան Նազարբայևը շնորհակալություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին, որ եկել է մասնակցելու Եվրասիական տնտեսական միության հոբելյանական գագաթնաժողովին։ Նա իր խոսքում մասնավորապես շեշտել է, որ Ղազախստանի ու Հայաստանի միջև երբևէ որևէ խնդիր չի եղել, ունեցել են լավ հարաբերություններ։ Հայկական սփյուռքը կամուրջ է հանդիսանում և այստեղ ապրող հայերը իրենց քաղաքացիներն են, ղազախստանցիները։ Հունիսի 20-ին կլրանար իմ Ղազախստանի ղեկավար լինելու 30 տարին։ Այն ժամանակ դեռ խորհրդային միությունն էր։ 1989 թվականին ես ընտրվեցի Ղազախստանի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղար, իսկ մինչ այդ ես կառավարության ներկայացուցիչ էի։ Այդ պատճառով շատ եմ աշխատել, շատ բան եմ տեսել, ողջ Ղազախստանն է ինձ ճանաչում, և անկախության վերջին տարիներին մենք շատ բան կարողացանք անել՝ փաստացիորեն բարձրացնել Ղազախստանի վարկը, երկիրը հայտնի դարձնել ամբողջ աշխարհին, և ես համարեցի, որ եկել է ղեկավարի պաշտոնը հանգիստ փոխանցելու ժամանակը։ Միևնույն ժամանակ շարունակում եմ աշխատել։ Կասիմ Ժոմարտ Տոկաևը 30 տարի ինձ հետ աշխատում է։ Ես նրան գիտեմ, շատ պատրաստված և գիրտ անձնավորություն է։ Վստահ եմ, որ Հայաստանի հետ մեր հարաբերությունները կլինեն նույնքան լավ, ինչպես և մինչ այդ էին։ Իր հերթին Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար շեշտել է, որ Նուրսուլթան Նազարբայևը խորհրդանշում է մի ամբողջ ժամանակաշրջան։ Մենք համոզված ենք, որ այնինչ դուք նախաձեռնել եք, արվում է իշխան Ղազախստանի և Ղազախ ժողովրդի։ Իհարկե, սահմանադրությամբ դուք շարունակում եք մնալ ազգի առաջնորդը և անվտանգության խորհրդի նախագահը։ Դուք շարունակում եք ակտիվ դերակատարում ունենալ ԵԱՏՄ-ում և վաղը մենք այդ մասին համապատասխան որոշում կընդունենք։ Այո, մեր երկրների միջև առկա են շատ լավ քաղաքական հարաբերություններ, ցավոք տնտեսության ոլորտում բավական փոքր ծավալներ ունենք։ Կարծում եմ, որ հիմա կա հնարավորություն այդ ուղղությամբ աշխատելու, քանի որ 21-րդ դարում ստեղծում են նոր հնարավորություն։ Եվ կարևոր է, որ մենք մեր երկրները, մեր ժողովուրդները և կառավարությունները քաղաքական կամք ունեն զարգացնելու մեր հարաբերությունները, որովհետև մենք խորհրդային ժամանակներում կապված ենք եղել որպես ժողովուրդներ և խորհրդային միության փլուզումից հետո փաստացի մասնակցել ենք հետ խորհրդային տարածաշրջանում համատեղ բոլոր նախագծերին։ Նիկոլ Փաշինյանը և Նուրսուլթան Նազարբայևը մտքեր են փոխանակել հայ-ղազախական հարաբերությունների շուրջ, անդրադարձել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացին, կարևորել տարածաշրջանային խաղաղությունն ու կայունությունը։ Մեր երկրի կառավարության ղեկավարը վաղը հանդիպում կունենա Ղազախստանի արդեն նորանշանակ նախագահի հետ և ուն այցի նպատակը ԵԱՏՄ-ի հոբելյանական 5-րդ նիստին մասնակցելն է։ Ավելի ուշ օրը կամփոփի Նիկոլ Փաշինյանը Ղազախստանում հայ գործարարների հետ հանդիպումով։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն, Ղազախստան։ Արցախի նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահներին և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անժեյ Կասպրշիկին և նրանց ուղեկցող պաշտոնյաներին։ Քննարկվել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, Արցախի և Ադրբեջանի սահմաններում տիրող իրավիճակին և վերջին զարգացումներին առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը վերահաստատել է պաշտոնական Ստեփանակերտի հավատարմություն Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը ԵԱՀԿ Միսկի խմբի շրջանակներում, վերստին շեշտելով բանակցային լիարժեք ձևաչափի վերականգնման և հակամարտության կարգավորման բոլոր փուլերին Արցախի մասնակցության անհրաժեշտությունը։ Ադրբեջանցի հակերները կոտրել են 2000 հայ օգտատերերի Facebook-յան էջեր։ Հարցակման առիթը առաջին հանրապետության 101-ամյակն է։ 2000 հայ օգտատերերի Facebook-յան գաղտնագրերը հայտնվել են ցանցում։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը հայտնել է, որ կոտրված հաշիվները հիմնականում Mail.ru-ի օգտատերերին են։ Նրանց ցանկահասանելի է, օգտատերերը կարող են ստուգել իրենց հաշիվներն ու հեռախոսահամարները կամ թե ոչ։ Մասնագետը խորհուրդ է տալիս փոխել գաղտնաբառերը, հատկապես եթե այն օգտագործվում է նաև այլ հաշվի համար։ Հայաստանի դատավորները 3 արտահերթ ժողով էին գումարել մոտ 6 ժամ տևած քննարկումներից հետո հայտարարություն ընդունեցին, արձանագրեցին, որ դատավորների ընդհանուր ժողովը ողջունում է դատական իշխանության նկատմամբ վստահության ամրապնդման ուղղված ցանկացած միջոցառում, որը սահմանված կլինի օրենքով և կիրականացվի օրենքի խստիվ պահպանմամբ։ Դատավորների ընդհանուր ժողովը միաժամանակ խստորեն դատապարտում է դատավորների հանդեպ ցանկացած անհարգալից գործողություն և կոչի անում զերնպահմնել դատական իշխանության հեղինակությունը նսեմացնող դատավորների պատիվն ու արժանապատվությունը արատավորող հայտարարություններից
ресторанների բնականոն աշխատանքը խոչընդոտող ցանկացած գործողությունից։ Դատավորների ընդհանուր ժողովը նաև արձանագրել է, որ բարձրագույն դատական խորհրդի անգործությունը չի արտահայտում դատավորների հավաքական կամքը և այդ մարմինը գործնականում չի երաշխավորում դատավորների անկախությունը։ Հաշվի առնելով համընդհանուր հասարակական ուշադրությունը դատական իշխանության նկատմամբ, նաև զանգվածային տարբեր միջոցառումների շրջանակներում դատավորների հասցեին հնչող քննադատությունները, դատավորներն ընդհանուր ժողով գումարեցին։ 6 ժամ շարունակ նրանք քննարկեցին ստեղծված իրավիճակը, հայտարարություն ընդունեցին։ Կարևորում ենք դատական համակարգում բարեփոխումների անհրաժեշտությունը, սակայն այն պետք է ունենա հստակ և հիմնավորող պատճառաբանված հայեցակարգ՝ տեսանելի ակնկալվող վերջնական արդյունքով։ Դատաիրավական բարեփոխումների արդյունավետությունը հնարավոր է ապահովել բացառապես իրավական ճանապարհով և իշխանության բոլոր ճյուղերի կառուցողական երկխոսության արդյունքում։ Հայաստանում որևէ դատավոր դեմ չէ, որպեսի հանրային վստահության ամրապնդման տեսանկյունից հասարակության ներկայացուցիչները տեղեկատվություն ստանան դատավորների գույքային դրության վերաբերյալ, արձանագրում են դատավորները։ Ողջունում դատական իշխանության նկատմամբ վստահության ամրապնդման ուղղված ցանկացած միջոցառում, որը սահմանված կլինի օրենքով։ Ուստի դատավորների ընդհանուր ժողովը կոչ է անում իրավասու մարմիններին դատաիրավական բարեփոխումներին ուղղված ցանկացած օրենսդրական նախագիծ մշակելիս այն բխեցնել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության պահանջներից և Հայաստանի Հանրապետության միջազգային պարտավորություններից, վեր կանգնել նեղ շահերից։ Ցանկացած առողջ ողջամիտ քննադատություն որպես կարծիքի ազատ արտահայտման միջոց ընդունելի է նաև դատական իշխանության համար։ Հնարավորություն է տալիս շտկելու արկա թերացումները։ Այդուհանդերձ, դատավորների ընդհանուր ժողովը գտնում է, որ կարծիքի ազատ արտահայտումը չի կարող ուղեկցվել դատավորների պատիվն ու արժանապատվությունը արատավորող դատական իշխանության հեղինակությունը նսեմացնող արտահայտություններով, ինչպես նաև դատարանների բնականոն գործունեությունը խոչընդոտելով, որոնք խարխլում են դատական իշխանության նկատմամբ հասարակական վստահությունը։ Ուստի դատավորների ընդհանուր ժողովը խստորեն դատապարտում է դատավորների հանդեպ ցանկացած անհարգալից գործողություն և կոչ է անում ձեռնպահ մնալ դատական իշխանության հեղինակությունը նսեմացնող դատավորների պատիվն ու արժանապատվությունը արատավորող հայտարարություններից, դատարանների բնականոն աշխատանքը խոչընդոտող ցանկացած գործողությունից։ Դատավորների ընդհանուր ժողովն արձանագրում է, որ բարձրագույն դատական խորհրդի անգործությունը չի արտահայտում դատավորների հավաքական կամքը և այդ մարմինը գործնականում չի երաշխավորում դատավորների անկախությունը։ Հասմիկ Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Բարձրագույն դատական խորհուրդն առաջիկայում նիստ կգումարի, որտեղ կքննարկի դատավորների արտահերտ ընդհանուր ժողովի բարձրագույն դատական խորհրդին վերաբերող հայտարարությունը։ Այս մասին Newsaim-ին հայտնել է բարձրագույն դատական խորհրդի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար Գևորգ Դանիելյանը։ Նա նշել է, որ իր կարծիքը կհայտնի նիստի ընթացքում, իսկ մինչև այդ ձեռնպահ կմնա կարծիք արտահայտելուց, քանի որ այն կարող է կաշկանդող կամ ուղղորդող ընկալվել խորհրդի անդամների կողմից։ Շարունակում ենք թողարկումը։ Աջակցություն հայրենիքի պաշտպաններին և նրանց ընտանիքներին, դպրոցներին և, որ ամենակարևորն է, կյանքի նոր փուլ թևակոխող շրջանավարտներին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը Գեղարքունիքի մարզում շարունակում է խոշոր ամասշտաբ նախաձեռնությունների շարքը։ Ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆիաճյանը, ԲՀԿ խմբակցության պատգամավոր Շաքի Սայանը և կանանց խորհրդի համանախագահ Լուիզա Սարգսյանը հիմնադրամի կողմից դրամական պարգևներ են հանձնել Գավառի և Հարակից գյուղերի ավելի քան 300 շրջանավարտների։ Նրանք նաև հանդիպել են Արցախում ծառայող զինվորների ծնողների հետ, ծանրուսներ հանձնել հայրենիքի սահմանը հսկող տղաներին ուղարկելու համար։ Հիմնադրամը նաև հերթական աջակցությունն է ցուցաբերել Գավառի Թիֆին հիմնական դպրոցին։ ԲՀԿ ներկայացուցիչների աշխատանքային այցելամասները Արթուր Հակոբյանի տեսանյութում։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը լայն թափով շարունակում է բազմակողմանի աջակցությունը հանրապետության հեռավոր ու մոտ բնակավայրերում։ Խոշորացույցին ներքո հերթական անգամ Գեղարքունիքի մարզն է։ Ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆիաճյանը, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Շաքե Իսայանն ու ԲՀԿ կանանց խորհրդի համանախագահ Լուիզա Սարգսյանը մարզկենտրոն Գավառում են Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ։ Գավառի թիվ 5 հիմնական դպրոցը Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների առաջին կանգառն է։ Եկել են անձամբ տեղեկացնելու, նախորդ հանդիպմանը բարձրաձայնած խնդիրը լուծված է։ Դպրոցի ճաշարանը, որի հիմնանորոգման աջակցել է Գագիկ Ծառուկյան հիմնադրամը, սառնարանի կարիք ուներ, հաշված օրեր ու այն արդեն դպրոցում է։ Մեր դպրոցի տարական դասարանների 126 աշակերտներ օգտվում էին այս բուֆետից։ Բուֆետում մենք չունեինք սառնարան։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը, երբ վերանորոգեց մեր բուֆետի պատուհանները և միջանցքի պատուհանները, ընդունելության ժամանակ մեզ խոստացան նվիրելու նաև սառնարան։ Այսօր այդ խոստումը կատարվել է և Գագիկ Ծառուկյանի այն խոսքը, որ մեր խոսքը գործ է, արդեն կատարվում է։ Անհրաժեշտ էր և անչափ շնորհակալ ենք մեզ աջակցելու համար։
Պատգամավորները նաև հետաքրքրվում են առաջնային լուծում պահանջող ինչ խնդիրներ ունի դպրոցը, խոստանում, եթե անհրաժեշտություն լինի, դրանք նաև խորհրդարանում կբարձրաձայնեն։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի օժանդակությամբ Գավառի և Հարակից գյուղերի մի շարք դպրոցներ այս ընթացքում համալրվել են նաև մարզական մեծաքանակ գույքով։ Ունենք 200-ից ավելի աշակերտներ, բայց չունենք մարզագույք։ Այսօր ստանում ենք մարզագույք, շնորհակալություն ենք հայտնում Գագիկ Ծառուկյանին նման բարի գործի համար։ Հայրենի սահման նոր ու գիշեր պահող տղաները Գագիկ Ծառուկյանի առանձնահատուկ ուշադրության կենտրոնում են։ Պատահական չէ, որ պատգամավորներն աշխատանքային այցի զգալի մասը հենց մարզի զինծառայողների ծնողների հետ են անցկացնում։ Զրույցի ընթացքում պատգամավորները զինծառայողների ծնողներին են փոխանցում Գագիկ Ծառուկյանի անվերապահ աջակցությունը, հորդորում ցանկացած խնդրի դեպքում կապ հաստատել իրենց հետ։ Հիմնադրամը նմանատիպ ծրագիր առաջի տարին չի, երկրորդ տարին չի, տարիներ շարունակ նման ծրագրեր իրականացրել են տարբեր մարզերում, տարբեր համայնքներում և այսօր պատիվ ունենք մենք Գավառում ներկա գտնվելով, ողջունելով ձեզ, ձեր որդիներին և Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից հանձնել ձեզ նախատեսված արտենիս կարգերը։ Ծառայում եմ Եղնիկներում 1 տարի, որ մեզ հիշում են, մենք ավելի ենք ոգևորվում այս ամենից։ Եվ ավելի անարգ ենք բաղում մեր սահմանները։ Թող իրան առողջություն լինի, հաջողություն, երկար տարիների կյանք, որ մեր ժողովրդի համար այսպիսի լավ բաներ է կատարում։ Տղայիս եմ ուղարկում ծառայում Մարտունի 3-ում, երկուսն էլ ծառայում են այնտեղ, երկրորդ տասիլկեն եմ ստանում։ Պարոն Ծառուկյանի աշխատանքը ես միշտ գնահատում եմ, նա որպես մարդ, միշտ մեծ մարդ է, մարդ մեծատառով։ Աստվածա այդպիսի մարդիկ Հայաստանում գոնե մի քանի հատ լինեն։ Մենք очень рады. Мы когда хотела две пачки сигарет положить, открыла, увидела столько вещей. Мой внук оттуда позвонил, говорит: "Бабуль, какая посылка была хорошая". Առաջնային անհրաժեշտության իրերով ուսանողամթերքով լեցուն այս ծառոցները հիմնադրամի կողմից զինծառայողների ծնողները Արցախ զինվոր որդիներին կուղարկեն։ Մեծ առարկ է, մեր զինվորներին քաջալերելու առարկ է, ծնողներին նմանապես։ Շատ շնորհակալ եմ։ Բոլոր ծնողները շատ շնորհակալ են Գագիկ Ծառուկյանից, ես էլ եմ շատ շնորհակալ, իմ թոռնիկին էլ օգնե կարիքավոր ընտանիքներին, անապահով հաշմանդամներին, բազմազավակ ընտանիքներին, բոլորին օգնել է։ Զինվորի համար շատ կարևոր է։ Քաջալերում է վերջը։ Երեխեքները սպասում են սրան անամփես։ Պարոն Ծառուկյանի այս քայլը շատ կարևոր է մեր գյուղերի համար, մեր մարզի համար։ Միշտ ինքը մեր մարզի կողքին է եղել։ Իր խոսքը գործա, ոնց որ ասում է, տեսնում ենք էդի, մենք տեսնում ենք։ Ծառոցների հետ զինվորներին նաև դպրոցականներին նամակները կուղարկեն, իսկ լավագույնների հեղինակներին Գագիկ Ծառուկյան հիմնադրամը նվերներ էր պատրաստել։ Ես նամակ եմ գրել զինվորներին, որ իրենք շատ խիզախ են, սահմանին կանգնած են միշտ։ Գեղարքունի կատարած աշխատանքային այցի օրակարգում նաև հանդիպումն է մարզի ԲՀԿ տարածքային կառույցի կանանց խորհրդի ներկայացուցիչների հետ։ Պատգամավորները կուսակցական գործընկերների հետ քննարկում են մարզում կանանց հիմնական խնդիրներն ու իրավունքների պաշտպանության առնչվող հարցեր, կարևոր համարում նրանց ակտիվ դերակատարումը թե քաղաքականության մեջ և թե հանրային կյանքի տարբեր բնագավառներում։ Գիտեք, որ պարոն Ծառուկյանը, տիկին Ռոզան, տիկին Ծառուկյանը որքան են կարևորում կանանց մասնակցությունը, կանանց դերը հատկապես պետականության գործում, այնպես որ ձեր անելիքը շատ մեծ է։ Պատգամավորները կուսակցության անդամներին փոխանցում են նաև Գագիկ Ծառուկյանի կոչը՝ աշխատել ավելի ակտիվ, լինել նախաձեռնող, գնալ բոլոր խնդիրների հետևից ու դրանք ներկայացնել իրեն։ Մեր կուսակցության ղեկավարի խոսքերը, ասում եմ, դա իսկապես իր խոսքերն են, որ կանայք ավելի վստահելի են, ավելի պարտաճանաչ են, ավելի բարեխիղճ են կատարում իրենց աշխատանքը, և որտեղ, որ համակարգում կանայք ներգրաված լինում են, արդյունքները լինում են ավելի բարձր։ Նոր ձևավորված էս ակտիվ կանանց խորհուրդը ուժը, պատրաստական, որ աշխատելու պատրաստական, այսուհետ ամեն հարցերը մեզ ընդգրկեք, բոլոր ծրագրերում, բոլոր միջոցառումներին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը հաճելի անակնկալներ է պատրաստել նաև շրջանավարտների համար։ Մարզի հարյուրավոր աշակերտներ մշակույթի պալատում են մասնակցելու վերջին զանգին նվիրված տոնական միջոցառմանը։ Պատգամավորները շրջանավարտներին նախ փոխանցում են Գագիկ Ծառուկյանի ջերմ շնորհավորանքը, լավ սովորելու ու հայրենիքին օգտակար լինելու հորդորը։ Պատիվ ունեմ ներկայացնելու Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը, որը որ տարիներ շարունակ
ամենատարբեր քաղաքներում, գյուղական համայնքներում տարբեր ծրագրեր է իրականացել եւ այս անգամ էլ Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքի եւ տարբեր հարակից գյուղերի համար նախատեսվել են անակնկալներ։ Իմացեք, որ ձեզանից յուրաքանչյուրի կրթվելուց է կախված վաղվա Հայաստանի Հանրապետության լավ օրը։ Դուք գիտեք, որ պարոն Ծառուկյանը իր ողջ գործունեության ընթացքում մշտապես կարևորել է երիտասարդների տեղն ու դերը մեր պետականության կայացման գործում։ Այսօր էլ մենք փոխանցում ենք իր ջերմաղթանքները ձեզ։ Պատգամավորները միջոցառմանն առանց նվերների չեն եկել։ Գավառի ու հարակից համայնքների ավելի քան 300 շրջանավարտներ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի կողմից դրամական պարգև են ստանում։ Նպատակը կյանքի կարևոր այս փուլում երիտասարդների կողքին լինելն ու խրախուսելն է։ Մեր դասարանում մալավանդ կա երեխա, որը փոքրուց, որ ասում էին ինչ ես դառնալու, ասում էր Գագիկ Ծառուկյան, հուսով ենք, որ նրանք էլ լավ մարդիկ կդառնան, կընդօրինակ են Գագիկ Ծառուկյանին։ Շատ ուրախ ենք այսպիսի մեծ անակնկալի համար, Գագիկ Ծառուկյանը միշտ էլ բոլորիս կողքին է, շատ ուրախ ենք եւ շատ շնորհակալ։ Ուշադրությունը շատ կարեւոր է երիտասարդների նկատմամբ, քանի որ երիտասարդները ոգևորվում են դրանից եւ էլ ավելի լավ են սովորում եւ հայրենիքին ավելի շատ կարող են օգտակար լինել։ Կարծում եմ, ես ամեն ինչը փոխում է վերաբերմունքը դեպի երկիրը, դեպի մեր Հայաստանը, քանզի գիտենք, որ մեր մեջքին կանգնած է իրոք բարի մարդ։ Շատ կարևոր է պարոն Ծառուկյանի քայլը շրջանավարտների համար, ոգևորող է, եւ շատ շնորհակալություն ենք այդնում պարոն Ծառուկյանի եւ Ծառուկյան հիմնադրամի նման վերաբջեր վերաբերմունքի համար։ Գիրթ ու գրագետ սերունդ դասյարակելու գործում անգնահատելի է մանկավարժների դերը։ Պատահական չէ, որ հիմնադրամը դրամական պարգևները սահմանել նաև Գավառի ու հարակից գյուղերի բոլոր ավարտական դասարանների դասղեկների համար։ Թող որ պարոն Ծառուկյանի այս բարեգործական մարդկային մեծ վեհ գործունեությունը դառնա նաև օրինակ ձեզանից շատերի համար եւ հպարտանանք ձեզանով։ Գաղտնիք չէ, որ Գագիկ Ծառուկյան բարեգործ եւ բարերար ձեռքը միշտ հասնում է մեր երկրի զանազան անկյունները եւ հնարավորինս թեթեվացնում մեր ժողովրդի առօրյա հոգսերը։ Պարոն Ծառուկյանը բազմիցս ապացուցել է եւ բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որ ժողովրդի կողքին է եւ միտ սատարում է ժողովրդին։ Շրջանավարտներն էլ ի նշան երախտագիտության իրենց կողմից են Գագիկ Ծառուկյանին նվերներ պատրաստել։ Այն ջերմությունն ու սերը, որը տածում են բարերարի հանդեպ, իրենց ձեռքի աշխատանքների միջոցով են փոխանցում։ Պատգամավորները խոստանում են, Երևան հասնելուն պես նվերները Գագիկ Ծառուկյանին կհանձնեն։ Վերջին զանգի արդիվ անցկացվող տոնական միջոցառմանը ներկա էին նաև օրերս Ուկրաինայից հաղթանակով վերադարձած ուժային եռամարտի աշխարհի չեմպիոններն ու ռեկորդակիրները։ Հայրավանքի մարզիկները Ուկրաինայի Լուցկ քաղաք են մեկնել Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ եւ հայրենիք հետ եկել տպավորիչ հաջողություններով։ Օգտվելով առիթից շնորհակալություն եմ հայտնում Գագիկ Ծառուկյանին, մեր մարզիկներին օգնելու, ֆինանսավորելու, նրա շնորհիվ մեր տղաները Ուկրաինայի Լուցկ քաղաքում աշխարհի առաջնությունում բարձրացրեցին հայկական դրոշը, հնչեցրեցին մեր հիմնը։ 8 մարզիկներ աշխարհի չեմպիոններ են դարձել եւ մեկը փող չեմպիոն։ 2 մարզիկներ՝ Նվեր Հովանեսյան, Ալբերտ Դադիկյան, գրանցել են աշխարհի 3 ռեկորդ։ Հայկական սպորտի զարգացման ուղղված հետևողական ու սրտացավ վերաբերմունքի եւ ցուցաբերած մեծ աջակցության համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի համար ուժային եռամարտիկների հետ նվերեր ուղարկել նաեւ Ուկրաինայի հայ համայնքը, որը մարզիչը հանձնեց պատգամավորներին Գագիկ Ծառուկյանին փոխանցելու համար։ 15-ամյա Լիլիթ Հովանեսյանը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ հունիսի 17-ից 23-ը Բաթումիում մասնակցելու է Superstar 2019 երկի մրցույթին։ Երազանքների հետևից գնալու համար Լիլիթը դիմել էր հիմնադրամին։ Անհրաժեշտ ամբողջ գումարն արդեն նրան է փոխանցվել։ Շրջանավարտներն իրենց վերջին զանգը մինչև ուշ գիշեր անցկացնում են տոնական մթնոլորտում՝ բարձր տրամադրությամբ, իսկ համերգային ծրագրի ավարտին շքեղ հրավառություն է քաղաքի կենտրոնում։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Եվ թողարկման ավարտին կրկին վերադառնանք օրվա խորհրդին։ Առաջին Հանրապետության հիմնադրման տոնի արթիվ մայրաքաղաք Երևանում անցկացվել են մարզական տարբեր միջոցառումներ։ Ազատության հրապարակում եւ հյուսիսային պողոտայում մի շարք մարզաձևերի ներկայացուցիչներ հանդես են եկել ցուցադրական ելույթներով։ Դրանց հետևել է իմ գործընկեր Արամ Մանուկյանը։
Տոնական օրը մայրաքաղաքում առանձնանում է նաև մարզական միջոցառումների անցկացման մասնագետները նշում են, որ այսպիսի միջոցառումները խթանեն ոչ միայն մարզաձևի մասսայականացմանն, այլև առողջ ապրելակերպին։ Վոլեյբոլ, բասկետբոլ, բադմինտոն, թենիս, ուժային տարբեր մարզաձևեր ու անգամ հեծանվասպորտ առաջին հանրապետության հիմնադրման օրը մայրաքաղաքը մարզական շնչով է լցվել։ Մոտ 20 մարզաձևի ներկայացուցիչներ իրենց ցուցադրական ելույթներով գրավում են ոչ միայն տեղացիների, այլև զբոսաշրջիկների ուշադրությունը։ Միջոցառմանը հետևելու եկած սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի առաջին տեղակալ Գաբրիել Ղազարյանի խոսքով սալավ հնարավորություն է մարդկանց ու հատկապես երեխաների մեջ սպորտի հանդեպ հետաքրքրություն սերմանելու համար։ Շնորհավորելով մեր հայ ազգին տոնի կապակցությամբ պետք է ասեմ, այո, այս նման միջոցառումները, ցուցադրական ելույթները մարզաձևերի խթան են հանդիսանում մարզաձևերի զարգացման մասսայականացմանը, եւ սա փաստ է, եւ անց ենք ասում ոչ միայն տոնական ուղերին, այլ նաեւ մենք ունենք ծրագիր, որը ժամանակ առ ժամանակ այդ ծրագիրը մենք իրականացնում ենք։ Տարբեր մարզաձևերի ֆեդերացիաների ղեկավարներն ու մարզիչները նույնպես կարևոր են համարում մայրաքաղաքում նման միջոցառումների անցկացումը եւ նշում, որ իրենց միանում են նաեւ բազմաթիվ համակարգակցիներ։ Մենք նաև ռակետները փոխանցում ենք անցորդներին, փորձում են իրենք էլ փորձում են որ խաղան, ծանոթանան բադմինտոն մարզաձևին։ Սա լավագույն միջոցներից մեկն է, որովհետև մենք համալրենք մեր թիմերը մանկապատանեկան խմբերի եւ միշտ տարվա մեջ մենք իրականացնում ենք նմանատիպ միջոցառումներ, թե նախարարությանը, թե մենք առանձին վոլեյբոլի ֆեդերացիա։ Ամեն տարի, երբ որ մենք այստեղ անցկացնում ենք, բավական մարդիկ գալիս են, հարց ու փորձ են անում, հետաքրքրվում են Սուսերամարտով։ Հետո Սուսերամարտը, գիտեք, ասպետական մարզաձև է, շատ ընդունված է, հիմա լավ զարգացումն է ապրում։ Տոնի արդիվ մայրաքաղաքում մարզական միջոցառումները կշարունակվեն մինչև ուշ երեկո։ Արամ Մանուկյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Ես եւ իմ գործընկերները այսքանն ենք նախատեսել, ցտեսություն։